կներկայացնեմ մի դեպք մեր կլինիկա դիմաց մի ամուսնական զույգի մասին։ Դիմել էր տղամարդ 52 տարեկան, որ գտնում էր իր երկրորդ ամուսնության մեջ, ուներ երկու երեխա առաջին ամուսնությունից, երկրորդ ամուսնությունը նոր էր, մոտ 1 տարի է ինչ ամուսնացել էր, և դեռ երեխաներ չունեին։ Ինչից էր հանգատվում։ Էրեկցիայի թուլություն, ընդ որում նշում էր, որ այդ թուլությունը ի հայտ է եկել աստիճանաբար, մոտ վերջին 2-3 ամսվա ընթացքում աստիճանաբար թուլացել էր, հաջորդը ինչից էր հանգատվում ներհեշտոցային սերմնաժայթման անկարողությունից և սեռական ցանկության անկումից։ Մի խոսքով այս մարդը չուներ ցանկություն, չուներ էրեկցիաներ և չուներ սերմնաժայթքում։ Ինչպիսի հետազոտության պլան է մեր կլինիկայում նման դեպքերում կիրառվում։ Ուրեմն առաջինը դա կլինիկա հոգեբանական հետազոտությունն է, որ իր մեջ մտնում է զրույցը, այսպես կոչված անամնեզի հավաքագրումը, նրա կյանքի ընդհանուր ֆիզիկական առողջության և նաև սեռական կյանքի հետ կապված։ Հաջորդը օբյեկտիվ հետազոտությունն է, սեռական կոնստիտուցիայի որոշում և մի քանի այլ պարամետրեր, որոնք վկայում են նրա սեռականության մասին, կնոջ հետազոտություն։ Մեր կլինիկայի մեր մոտեցման առանձնահատկություններից մեկը նա է, որ երբ որ դիմում է այցելում, անկախ նրանից թե եկել է զույգի հետ թե ոչ, մենք սովորաբար ներկայացնում ենք այդ պահանջը զույգի հետ զրուցելու և եթե տրվում է համաձայնություն, շատ ավելի լավ, որովհետև ամբողջական պատկեր կազմելու համար մեզ հարկավոր է նաև լսել երկրորդ կողմին։ Երբեմն պատահում է, որ մի կողմին լսելով և հետո հաջորդ կողմին լսելով երկու իրար հակասող պատկերներ են լինում։ Դրա համար շատ կարևոր է ամբողջական պատկեր ունենալու համար երկուսին միաժամանակ լսելը։ Ուրեմն պլանի մեջ մտնում էր նրա կնոջը հրավիրելը, թեև ինքը մենակով էր եկել այդ օրը։ Հաջորդը ինքը իմիջիալից համաձայնվեց, ասեց, որ խնդիր չկա, կինս կգա, որտեղ մենք երկուսով շահագրգռված ենք այս հարցը լուծելու և ինքը պատրաստական է։ Կարար ասեր, որ չէ, կինս չի գա, կինս պետքա չիմանա, որ ես եկել եմ, ես թաքուն եմ եկել, այդպես էլ է լինում։ Բայց այս դեպքում ասեց, որ կինը պատրաստական է, դա շատ ուրախացուցիչ է մեզ համար։ Հաջորդը լաբորատոր քննություններ, գործիքային հետազոտություններ և վերջին կետը կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել հարաբերությունը պահելու և բարելավելու հիմնավոր ապացույցներ երկու կողմից։ Սա ինչ է նշանակում։ Երբեմն սեքսապաթոլոգին, երբ որ դիմում են կամ զույգը կամ այցելուներից որևէ մեկը, նրանց նպատակը ոչ թե բուժում ստանալն է, այլ այսպես ասած սեքսապաթոլոգի կողմից այն հաստատումն է, այն փաստի հաստատումը, որ ամեն ինչ արեցինք մեր կապը պահելու համար, այս էլ չստացվեց։ Ոնց որ բժիշկը ոչինչ չկարողացավ անել, դες ես ամեն ինչ արեցի, ուզում էինք մեր մոտ լավ լիներ ամեն ինչ, բայց բժշկությունը անզոր է, բայց իրականում ինքը չի ուզում բուժվի եւ ոնց որ բժշկի պատասխանատվությունը չուզենալու, ուզում է բժշկի վրա դնի եւ կարող բժիշկը ոչինչ չկարողացավ անել, իսկ բժիշկը ոչինչ չի կարող անի, եթե ինքը չի ուզում, այստեղ ինքը այդ պատասխանատվության տակից դուրս է գալիս, պատասխանատվություն դնելով բժշկի վրա։ Դրա համար մենք հենց ամենաառաջին, այսպես այցելության ժամանակ առաջին մոտ 10 րոպեվա ընթացքում պետք է այդ վստահությունը ունենանք, որ ինքը իրոք ուզում է բուժվի, ինքը եկել է բուժվելու եւ նույնն էլ իր կինը։ Եթե չկա այդ վստահությունը ձեռք չենք բերում, շարունակել անիմաստ է դառնում։ Սա ուղղակի մեր սպეციფიկ, մեր մասնագիտության սպეციფიկ կողմից մեկն է։ Եվ ուրեմն հաջորդ հիմա սկսենք հիվանդի այցելուի նկարագրությունը, իր այս կլինիկա հոգեբանական հետազոտությունը։ Ինչ մանկություն է ունեցել։ Շատ կարևոր է մեզ համար մանկությունը, որովհետև մարդու սեռականությունը ինքը սկսում է ձևավորվել նրա ծննդյան օրվանից։ Այսինքն այն ինչ որ մենք ունենք այսօր 52 տարեկանում, ինչ որ մի խնդիր, պատճառը հնարավոր է լինի 3 տարեկանում տարած ինչ որ մի տրավմա կամ ավելի ասենք 5, 6, 7 կապ չունի, ամենևս մանկությունից սկսած։ Դրա համար շատ կարևոր է ուսումնասիրել, թե ինչ պայմաններում է մեծացել եւ ինչ մանկություն է ունեցել։ Ինքը շատ տխուր մանկություն էր ունեցել, ծնողները միշտ
վեճերի մեջ են բնվել, հայրը շատ կոպիտ, այսպես սառ անձնավորություն, զուսպ, իսկ մայրը էմոցիոնալ, միշտ վեճեր են եղել, եւ հայրի վերջո լքել այնց ընտանիքը, երբ որ ինքը փոքր երեխա է եղել։ Չարաշահումներ այստեղ նկատի ունեմ էմոցիոնալ եւ հուզական, ֆիզիկական այստեղ նույնիսկ եղել է հոր կողմից ծեծ, կոպիտ վերաբերմունք, իսկ հուզականը սիրո բացակայություն ընտանիքում, երեխայի էմոցիոնալ պահանջների անբավարար թողնելը, չէ՞ որ երեխան ինքը կարիք ունի այդ ջերմության, ծնողների հոգատարության, այդ ամենից ինքը զուրկ է եղել եւ միայն ծնողների վեճերն է տեսել ու ամբողջ մանկությունը ընթացել է դրա մեջ։ Սեքսի հանդեպ բացական վերաբերմունք փոքրուց նրանց ընտանիքում դե արդեն բաժանվելուց հետո մայրն է մեծացրել, մայրը ըստ երևույթին եղել է այսպես հակասեքսուալ արժեքների կրող եւ իր երեխաներին էլ նմանատիպ արժեքներ է փոխանցել, որ սեռական կյանքը, սեռական դրսևորումները դրանք ոչ մաքուր, ոչ ճիշտ դրսևորումներ են, սեռական հաճույքը, ցանկությունը պետք չէ ցուցադրել, դրսևորել, այդ ամենը պետք է պահել, զսպել, ինքնատիրապետել, որովհետև դրանք մաքուր չեն, կեղտոտ են, զզվելի են, նույնիսկ մեղքի ինչ-որ հետ կապի մասին կարելի էր մտածել։ Սեռական կյանքի պատմություն, ուրեմն առաջին ամուսնությունը 20 տարեկանում է եղել, ինչը որոշում կայացրել ամուսնանալով, որովհետև նրան գրավել է կնոջ նորմալ ճակերտներով ընտանիքը, քանի որ ինքը զրկված է եղել դրանից, կնոջ այդ նորմալ ընտանիքը, ծնողների ջերմ հարաբերությունը, սիրո մթնոլորտը, եղբայրների, քույրերի միջև այդ ջերմությունը գրավել է եւ դրա համար որոշել է ամուսնանալ, ոնց որ իր այդ պակասը լրացնելու համար, այդ մոտիվացիան ամուսնանալու դա էր։ Բայց շատ չանցած հիասթափություն, դե որովհետև եթե սերը չի ընկած, հիմքում դուք եք հասկանում, այդ կապը շատ այսպես ռիսկային է շարունակվելու առումով, որովհետև երբ ամուսնանում են, դա լիքը խնդիրներ է ծագում եւ դες զգացմունք չկա, ինքը քանդվում է։ Երկրորդ երեխայից հետո սերմնաժայթման իմիտացիա։ Իմիտացիա հասկանում եք, դա ձևացումն է, այսինքն ինքը, քանի որ արդեն հիասթափված էր ամուսնությունից, իր կնոջից եւ չէր ուզում մնալ այդ ամուսնության մեջ, երեխաներ ունենալը այդ ամուսնությունից իր համար արդեն թույլատրելի էր եւ որ երկրորդ երեխայից հետո կինը դեռ շարունակում է ցանկություն հայտնել երեխա ունենալու հետ կապված, միակ բանը, որ նրան մնում է ձևացնել, որ իբր ինքը սերմնաժայթքում է ունենում, բայց իրականում չի ունենում։